Նոնա, դու ստեղ ինչ գործում ես։ Ինչ ես քեզ ձևեր տալիս, տաքսիստի աղջիկ չես։ Նոնայի նախկին ամուսինը Վահրամի քննիչն է, Սարգսյանը։ Պապ, պետք չէր Դավիթին ասել։ Դրան գան, դրան մոտ կանգնեն, աղջկաս վախի մեջ պահեն, ես էլ ձերքերս ծալած նստեմ, Սուրենի ինքնասիրության եմ, այ։ Սուրեն, Սուրեն, ինչ է եղել, ես ով արել, ովքեր են եղել։ Չեմ ուզում քեզնից ոչինչ թաքցնեմ, աղջիկ ջան, այն բոլոր ճանապարհները, որով հնարավոր է Վահրամին դուրս բերել, փակ են մեր առաջ։ Չես ես չլի, ես գոնե ինքս ինձ համար պիտի համոզվեմ, որ տականքը մեղավոր չի։ Ինձ թվում էր, բանդից դուրս գալուց հետո, եթե որևէ մեկը քեզ օգնության ձեռք մեկներ, ես ողջ կյանքում երախտապարտ կլինեի։ Ես մարդ եմ, մարդ, սովորական մարդ, որի համար իր երեխաները շատ կարևոր են, իսկ երեխաները ամենաուժեղ մարդու ամենաթույլ կողմն է։ Ուշտավոր նորից գտնեմ հավատը։